Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից չարձագանքել, որովհետև բանում էլ վերևներ մարդ նստած չկա, ստիպված ես տեղից պետք է ասեմ, մի արձագանքեք։ Սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, հարգարժան Տիկին Գրիգորյան։ Ես կարծում եմ, որ դուք թերևս կարող եք ձեր կյանքի փորձի պակասից է, չգիտեմ, բայց չեք հասկանում, որ իմ մտասևեռումը ոչ թե ձեր անձի նկատմամբ կամ ձեր անձի վրա է, այլ դավաճանության որպես երևույթի։ Ես իրոք, մի ընդհատեք ինձ, ես իրոք, ինչ մեղք կստակցնեմ, բավականին զգայուն եմ դավաճանության նկատմամբ։ Այսինքն տարբեր թեմաներ օրինակ ինձ հունից չեն հանում, օրինակ ինձ հունից չի հանում, որ գալիս եք, ասենք, չգիտեմ, թեկուզ անձամբ ինձ մեղադրում եք ինչ-որ դավաճան եւ այլն, այլ էպիտետներ եք օգտագործում կամ մեզ հողատու եւ այլն։ Ես հասկանում եմ, որ գործը անում եք։ Ընդ որում, չգիտեմ, այդ գործը ով է ձեզ հանձնարարել, բայց ամեն դեպքում, ով էլ հանձնարարել է, իզուր է հանձնարարել, որտեղ ձեզ օգուտ չի տալիս։ Բայց օրինակ ես երբ որ տեսնում եմ դավաճանություն, ընդ որում ոչ միայն մեր հանդեպ է դավաճանությունը, այլ ընդհանրապես դավաճանություն որպես երևույթ։ Երբ որ ես տեսնում եմ ծայրահեղ անսկզբունքայնություն, ես դրանից դե ինչ մեղք կստակցնեմ, ներվայնանում եմ։ Դե ոչինչ, ես էլ իդեալական չեմ։ Չնայած փորձում եմ, ձգտում եմ կատարելության, եւ հիմա էլ փորձում եմ իմ նյարդերը հանգիստ պահել եւ չներվայնանալ այն անասելի անսկզբունքայնությունից, որ դուք տարիների ընթացքում դրսևորել եք, բայց հանուն արդարության շատ մի նեղվեք, դուք միակը չեք ձեր խմբակցությունում կամ ընդհանրապես ընդդիմության մեջ։ Հիմա խնդիրը ո՞րն է։ Դուք եկել եք 2018 թվականի համաժողովրդական հեղափոխությունից հետո, որը այդ թվում Քոչյանի դեմ էր, հասկանում եք, որը այդ թվում կոռուպցիայի դեմ էր, ամեն ինչի դեմ էր։ Եկել եք, մեզ մոտ եկել եք հարցազրույցի, բանա, չեմ հիշում, ում միջոցով եք եկել, մենք ձեզ մտցել ենք ցուցակ 90 որերորդ տեղներ, 96-րդ տեղներ կարծեմ, դուք հետո դարել եք падգամավոր, ու որ դուք ասում եք ես իշխանությունից գնացել եմ ընդդիմություն, մի քիչ երեսպաշտությամբ եք զբաղված, որովհետև ոչ թե դուք իշխանությունից գնացել եք ընդդիմություն, այլ ձեր մտքում էլի չեմ մեղադրում, կարող է կենսափորձը պակասել կամ քաղաքական փորձը, դուք մտածել եք, պատերազմը ավարտվել է, վատ արդյունքում ամենայն հավանականությամբ հեսա սրանց հեռացնելու են իշխանությունից, դե ես հո հիմար չեմ մնամ իմ քայլում, հիմա ես արագ դուրս գամ, դառնամ անկախ падգամավոր, հետո էլ դե Քոչյանը դրել էր թեկնածությունը, դուք երևի վստահ եք, որ Քոչյանը հեսա գալու է կրի, չեմ ասում կռի, որտեվ ես ռետարը չեմ կարող արտասանեմ, ինչ մեղք կստակցնեմ, ասեցի ես իդեալական չեմ, բայց չստացվեց։ Բայց ի՞նչն է այստեղ հետաքրքիր, դուք դավաճանել եք ոչ միայն մեզ, դուք հետո էլ դավաճանել եք Վահե Հակոբյանին, փաստորեն, տեսեք, ես չէի հիշում, որ դուք դուրս եք եկել կուսակցությունից, դուք մտել եք Վերածնվող Հայաստան կուսակցություն, այդ Վերածնվող Հայաստան կուսակցությունը մտել է Հայաստան դաշինք, որպես իր ներկայացուցիչ մտել եք ցուցակ, հետո երբ որ 2022 թվականի նոյեմբերին Վերածնվող Հայաստանը որոշում է կայացրել, որ դուրս է գալիս ԱԺ-ից, դուք իրանք մի քանի падգամավոր ունեին, դուք դուրս եք գալիս Վերածնվող Հայաստանից, որ շարունակեք մնաք падգամավոր։ Հասկանում եք, դուք նաև Վահե Հակոբյանին եք դավաճանել։ Հիմա մի ընդհատեք, Տիկին Գրիգորյան, ծանր մի տարեք, սովորեք, հարգելիս ծանր մի տարեք, խնդրում եմ, մի նեղվեք, ես իրոք նեղվում եմ, որ դուք նեղվում եք, մի նեղվեք, հանգիստ նստեք։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Այդ սկզբունքայնությունը ինձ ներվայնացնում է։ Օրինակ ինձ ներվայնացնում է, որ մարդու լավ նախկին կուսակցության ղեկավարը հիմա հետախուզման մեջ է, այսինքն փախած է։ Հետախուզման մեջ է, պետք է ներկայանը չի ներկայանում։ Փողերի լվացման համար ու իր կուսակցության նախկին ներկայացուցիչը, այսինքն մարդ, որ իր կուսակցության մանդատով է հայտնվել այստեղ։ Գալիս խոսում է նրա մասին, որ Վարդան Ազատյանը, որը մեր ժամանակների լավագույն մտածողներից է, իր կազմակերպությանը կառավարությունը պատվեր է տվել, ու ոչ մի բան չի թաքցրել, ինքն է գաղտնազերծել, հասկանում եք։ Ու այդ պատվերը, ասում են, որ դուք ասում եք $500,000, դա շատ կամ $500,000 մեծ է հնչում, բայց երբ որ ասում ես 5 տարվա մեջ է եղել, տրվել է որպես պատվեր, մի քանի մարդու համար, մեծ մասը գնացել է ամսական աշխատավարձի վրա, ամենևին այդպես չի հնչում։ Իհարկե դուք անդրադարձաք մի շարք մեր գործընկերներ, եթե իրանք հարկամար են անդրադառնան, ես դրա մասին չեմ խոսա։ Հաջորդը, էլի իմ խնդիրը որն է ընդհանրապես ձեզ հետ սիրելի ընդդիմություն։ Իմ խնդիրն այն է, որ դուք խոսում եք բաների մասին, բայց հետևողական չեք։ Օրինակ, եթե այսօր պարզվեր, օրինակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի որդին միլիոնատեր է, այդպես չի։ Բայց եթե պարզվեր,
Գալու եք, ասելու եք, չէ, Ժողովուրդ ջան, ո՞նց է ստացվում, որ այս երկրում ոչ մեկի որդին միլիոնատեր չի դառնում, կամ քիչ մարդկանց որդիներն են միլիոնատեր դառնում, բայց հենց Փաշինյանի որդին են այնքան տաղանդավոր, որ ջարը դառավ միլիոնատեր։ Կասեիք հաստատ դա, բայց հիմա չեք ասում, որ դե միլիոնատեր չի Փաշինյանի որդին։ Բայց ինքներդ ձեր մոտ լավ հարց չի առաջանում, այդ ո՞նց ստացա, որ Քոչյանի որդին էր միլիոնատեր իր նախագահության օրոք։ Ինչի էր տենց։ Հանճար է ինքը, բիզնես հանճար է։ Եթե բիզնես հանճար է, ո՞նց է ստացվում, որ այդ բիզնես հանճարները ձեր իշխանությունների օրոք միշտ եղել են ձեր իշխանավորների որդիները, փեսեքը, եղբայրները եւ այսպես շարունակ։ Եվ նույն անալոգիայով ո՞նց է ստացվում, որ մեր իշխանության օրոք մեր որդիները, փեսեքը եւ մնացածը միլիոնատեր չեն։ Պարոն Հակոբյան, Հրաչյա, դուք ինչի միլիոնատեր չեք։ Հանճարեղ չեք, հա։ Ապաշնորի մեկն եք, էլի, դու ապաշնոր իշխանություն եք։ Մարդը վարչապետի անեծակը լինի ու միլիոնատեր չլինի։ Այստեղ նաև դուք բան ասեցիք, ինչ ասեցիք, ինչ-որ անուն տվեցիք, ասեցիք Ալեն Սիմոնյանի ընկերն է դրա համար։ Ժողովուրդ ջան, դուք հիշում եք, որ Ալեն Սիմոնյանի հարսին կալանավորել էին։ Հիշում եք դա։ Այսինքն, եթե Ալեն Սիմոնյանի հետ փոխկապակցվածությունը ինչ-որ բան է նշանակում, բայց այդ դեպքում ինչի չէր նշանակում։ Մեր կուսակցության անդամ այն ժամանակ Հովիկ Աղազարյանին կանչել էին հարցաքննության, նոր էլ կարդացի արդեն բանա, նախաքննությունն ավարտվել է, մեղադրվում է, կամ չգիտեմ մեղադրվում է դեռ թե չէ, բայց մեղադրանքը խոշոր չափով կաշառք պահանջելն է։ Մեր կուսակցության անդամներ են կալանավորվել, այդ թվում փոխնախարար։ Տեսեք, չեմ անդրադառնում, որի դեպքում դատավճիռ կա, որը արդարացվել է, մեղադրանքը հաստատվել է թե չէ։ Ես ցույց եմ տալիս էությունը, նախարարներ, քաղաքաշինության կոմիտեի նախագահ, հասկանում եք։ Իսկ ձեր ժամանակ ինչ էր տեղի ունենում, ձեր իշխանության ժամանակ։ Երբ որ ասում եմ ձեր իշխանության ժամանակ Տիկին Գրիգորյան, նկատի ունեմ Քոչյանի իշխանության ժամանակ, որտեղ կոնկրետ այսօր դուք Քոչյանի թիմակիցն եք, կարող է վաղ ուրիշի թիմակիցը լինեք, չգիտեմ։ Դա է խնդիրը։ Հիմա իմ ասածը նաև որն է, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, եթե դուք ուզում եք շանս ունեք նա քաղաքականության մեջ, դուք պետք է հետևողական լինեք ձեր ասածների մեջ, հասկանում եք։ Ես օրինակ երբեք չեմ ասի մի բան, որը կամ չեմ քննադատի մի բան, որը ինքս եմ արել։ Օրինակ ես չեմ կարող երբևէ քննադատել որևէ իշխանության Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման փորձը ինքնին, կարող է բովանդակությունը քննադատեմ, ասեմ ինչ եք սենց արեք կամ սենց, բայց փորձը ինքնին ես չեմ կարող քննադատել, որտեղ ես էլ եմ դա արել։ Բայց ունեք ձեր երկու խմբակցությունները օրը մեջ դա քննադատում են, ինքնին փորձը, ոչ թե բովանդակությունը։ Եվ ամենավերջում, Տիկին Գրիգորյան, դուք ինչ ասեցիք, դուք այո հեղափոխության, Թավշյա հեղափոխության հույսերը չարդարացրեցիք։ Մի հատ կողմնորոշվեք, էլի։ Ես թվում էր ձեր ընդդիմադիր շրջանակների տեսանկյունից այդ հեղափոխությունը իշխանազավթում էր, այնա Տիկին Աննա Մկրտչյանն է սիրում իշխանազավթում ասել, ժամը 1, րոպեն 1, վայրկյանը 1։ Իշխանազավթում էր, ինչ էր ձեր քաղաքական լիդեր Ռոբերտ Քոչյանը չէր հեղափոխությունների օրին ասում, իշխանությունը ճամպրուկ չի վերցնես 10։ Դա երբ որ պետք է հեղափոխությունը ադրբեջանա-թուրքական հեղափոխություն էր, երբ որ պետք չի հեղափոխություն էր, որի հույսերը չարդարացվեցին։ Իսկ հեղափոխության հույսերը արդարացվեցին 99%-ով։ Այն մի տոկոսն էլ այնա, որ մեկ պատգամավորներ են ընտրվել, որոնք հետո քաղաքականապես հայտնվել են Ռոբերտ Քոչյանի գրկում։ Էտա։ Ինչևէ, Տիկին Գրիգորյան, մի սրտնեղեք, ես ամենևին անձնապես ձեզ չեմ թիրախավորում, ասեմ ավելին, ես գնահատում եմ եւ մենք գնահատում ենք անձի ինքնակատարելագործումը, բայց ես կարծում եմ դուք սխալ ճանապարհ եք ընտրել, որովհետեւ իմ քայլը Վայե Հակոբյանի հետ փոխելը, հետո Վայե Հակոբյանի Ռոբերտ Քոչյանի հետ փոխելը Անթարապես ինքնակատարելագործում չի, ասեմ ավելին, դա խայտառակ դեգրադացիա է, բայց դուք դեռ շանս ունեք ուղղվելու։ Շնորհակալություն։